Հազարամյա այս մատյանները նոր կյանք են ստանալու։ Արարատ բանկի և մատենադարանի համագործակցության շնորհիվ կենսաքիմիական նոր լաբորատորիա ունի Հայաստանում գրավոր ժառանգության վերականգնման միակ պրոֆեսիոնալ կենտրոնը։ Մենք մեծ երջանկություն և հաջողություն ենք համարում մատենադարանի հետ այս արժեքների կողքին կանգնելու և ինչ-որ բանով նպաստելու։ Իսկ ինչ վերաբերում է միջազգային սեմինարին, այդ սեմինարը ունի բացառիկ մեծ նշանակություն, որովհետև մատենադարանի նախաձեռնությունն է, որ արդեն 13-րդ անգամ այդ սեմինարը տեղի է ունենում և հիմնականում դա տեղի է ունենում Երևանում և մատենադարանում։ Տասնյակ կառույցների, միջազգային կառույցների, հեղինակավոր ինստիտուտների ներկայացուցիչներ, պրոֆեսորներ գալիս են Հայաստան և այդ սեմինարը դա այն հարթակն է, որտեղ տարվա ընթացքում նրանք նոր ձեռքբերումների և մատենադարանի նման կառույցների գրերի պահպանման ուղղած ծրագրի իրականացման ինչ նորություններ կան կամ մաստեր կլասի հետ կապված ինչ որ կա, աշխարհի մասշտաբով այդ միջոցառումները ըստ էության տեղի են ունենում մատենադարանում։ Մատենադարանի վերականգնման բաժինը 60 տարվա ընթացքում մասնագիտական հսկայական փորձ է կուտակել, վերականգնելով հազարամյա ձեռագրերը։ Բայց ժամանակի պահանջ է, որ մատենադարանը նոր սարքավորումներով փորձի երկարացնել անգին ձեռագրերի կյանքը։ Նոր լաբորատորիան ամբարված ձեռագրերը փրկելու է նաև սնկաբանական ախտահարումներից։ Մինչև վերջերս բուսական հականեխիչներով մասնագետները փորձում էին ճնշել սնկերի աճը, բայց քանի որ ժամանակակից լաբորատորիա չունեին, դիմում էին այլ կառույցների մյուս փուլերում համատեղ աշխատելու համար։ Սա մեզ կօգնի շատ, որովհետև արդեն գրեթե ունենք այն, ինչ որ պետք է ունենա ստանդարտ կենսաքիմիական լաբորատորիան։ Նաև երկար տարիներ, գիտեք, մատենադարանում կա բազմաթիվ շատ արժեքավոր կազմեր, մետաղապատ կազմեր, որոնք մենք ուղղակի ասում ենք արծաթապատ կամ ոսկեպատ կամ ոսկեջրած, մենք դա ասում ենք ենթադրելով, բայց որքանով ճիշտ է հայտարարել դա, իհարկե պետք է ուսումնասիրվի։ Այս նախաձեռնությունը համահունչ է մատենադարանի զարգացման նոր ռազմավարությանը, որը նպատակ ունի ընդլայնել հաստատության դերը գրավոր ժառանգության պահպանման ոլորտում, ներառելով աշխարհի տարբեր անկյուններում գտնվող հայ հոգևոր ձեռագրական կենտրոնները, համոզված է մատենադարանի տնօրենը։ Արաք Խզմալյանի խոսքով այս արդիականացված լաբորատորիան իրենց հնարավորություն կտա համագործակցել ավելի խոշոր ու մասնագիտացված կենտրոնների հետ։ Իդեմս Արարատ բանկի մենք նվաճում ենք հովանավորության մի նոր մակարդակ, երբ հովանավորը չի դիրքավորում իրեն իբրև հովանավորի, առավել ևս չի դիրքավորում իրեն իբրև աջակցողի, այլ սա անում է քրիստոնյայի խոնարհությամբ և այն բարձր գիտակցությամբ, թե ինչ է Մեսրոպ Մաշտոցի անվան մատենադարանը, իսկ ես միշտ ասել եմ, որ սա համահայկական պատասխանատվության կենտրոն է և բոլոր կարող հայերը, հաջողակ հայերը, բոլոր մեծ ներուժ ունեցող կենտրոններն ու կառույցները իրենց մասնակցությունը այս կամ այն կերպ պետք է բերեն մատենադարանի առաջընթացին և հավիտենականությանը։ Լաբորատորիայի պաշտոնական բացումը տեղի է ունենում հիշողության կերպարանքներ միջազգային սեմինարի շրջանակներում, որը ֆինանսավորվել է Արարատ բանկի, Եվրամիության և ԿԳՄՍ նախարարության կողմից։ Միջազգային սեմինարն արդեն 13-րդ անգամ իր շուրջն է համախմբում աշխարհի կարևոր հաստատությունների, որոնց առաքելությունը ևս գրավոր ժառանգությունը պահպանելն է։ Սեմինարի շրջանակում 13 տարիների ընթացքում 130 միջազգային կառույցներ, հարյուրավոր մասնագետներ հյուրընկալվել են Հայաստան հաստատել գործնական նոր ու ամուր կապեր։ Մատենադարան մարմնավորում է մեր ժողովրդի առաքելությունը՝ ստեղծել գիտելիք, իմաստություն, պահպանել, գրի առնել, հանձնել հաջորդ սերունդին և հոգ տանել, որպեսզի այն մնա։ Արարատ բանկի աջակցությամբ կենսաքիմիական հետազոտությունների ոլորտում նոր նշաձող սահմանելու բացառիկ հնարավորություն է ստանում մատենադարանի վերականգնման կենտրոնը։ Հայաստանի առաջատար ֆինանսական կառույցն ուզում է, որ մեր հազարամյա մատյաններում ամփոփված պատմական գիտական հիշողությունը կենդանի մնա։ Գանը Մովսիսյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։